Ողջունում եմ բոլորին։ Մի քանի նորություններով, մի քանի լուրով էսպես ուզում եմ կիսվեմ ձեզ հետ։ Առավոտյան ինձ զանգահարեց, ինձ հետ կապ հաստատեց բժշկական համալսարանի ռեկտորը, պարոն Արմեն Մուրադյանը, դոկտոր Արմեն Մուրադյանը, ով երեկվային լայվետ կապված որոշակի այսպես շտկումներ ուզեց ունեցանի, մենք հանդիպեցինք իրար հետ, սրճեցինք, առիթեղով լավ մարդու, կարգին մարդու հետ ես ավելի մոտիկից ծանոթացա, ոնց որ ինչ-ինչ ավելի տխուր առիթով, բայց ամեն դեպքում առիթ մնում առիթ։ Եվ ինչ պարզվեց, ես ես մի քանի, ոնց որ մի քանի նորություն ունեմ այս թեմայով, առաջին հետա էլ ինչին դուզենայի անդրադառնային, պարզվեց հետևյալը, նախ ասենց ասեմ, բժշկական ռեկտորը ոչ թե ոչ միայն հերքում ա, որ ինքը կարավորեցեց շնորհանդես լինի մարդասպան Մհեր Ենոքյանի հետ կապված որևէ բժշկական հաստատությունում, որտեղ բժիշկները, մեր երկրի բժիշկները այս հարցի շուրջ համակարծիք են, պրոֆեսոր Ահաջանովին բոլոր բժիշկները ճանաչում են ու այդ առումով ոնց որ երկրորդ կարծիք չկա, չի կարող լինել։ Ավել Արմեն Մուրադյանը ոչ միայն հերքում է, այլ նաև բացառում է, պրոստը բացառում է որևէ ինչ-որ տես իր շնորհանդեսա, ինչ-որ որից է աջակցություն մարդասպան Մհեր Ենոքյանի։ Ինչի համար ես իմ շատ շնորհակալություն եմ հայտնում, որ Արմեն Մուրադյանը այսպես պրինցիպիալ սկզբունքային դիրքորոշում ունի այս շատ կարևոր հարցի վերաբերյալ։ Ավելին ասեմ, բժիշկները պարզվեց այսօր ստորագրահավաք են կազմակերպում ի աջակցություն պրոֆեսոր Աղաջանովի։ Ի դեպ ասեմ, որ այսօր պրոֆեսոր Աղաջանովի սպանված որդու ծննդյան օրն է, Մհեր Ենոքյանի կողմից սպանված որդու ծննդյան օրն է այսօր։ Այդ ստորագրահավաքին նաև միացել է Արմեն Մուրադյանը, ինքը իր աջակցությունը հայտնել, պարզվեց, որ նաև ինքը անձամբ ճանաչել է սպանված տղային։ Ես այս մասով ուզում եմ ուղղակի պտենց այդ շտկումը մցնեմ, ինչումն էր բանը, էլի որտեղից էր այդ ինֆորմացիան առաջացել։ Իհարկե, ինչպես գիտեք, Զարուհի մեջ Լումյանը եւ այդ կանաց մի հատ խումբ կա, հա, այդ խմբականայք բազմաթիվ սուտ կեղծ ինֆորմացիաներ են տարածում, այս թեմայի շուրջ ուզում են անդադ պղտորեն, անդադ պտենց այդ խճճճային բանանեն, որպեսի իրանց սիրեցյալին այսպես բանտից դուս հանեն, Մհեր Ենոքյանի մասին է խոսքը մարդասպան, ու այս այդ ինֆորմացիան, որի դեպ մամուլում շրջանառվեց, կապված բժշկական համալսարանի հետ, ավելի կոնկրետ այդ համալսարանի տարածքում Արմեն Մուրադյանի կողմից հիմնադրված Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի մասով էր, որ իբր մարդասպան Մհեր Ենոքյանը փող է փոխանցել Հայրենիքի պաշտպան բան ինչ-որ կենտրոնին եւ այլն, այսի այդ են ապուշ ինֆոներն է, էլի որ գիտեք, որ սիրում է բանը էմոցիոնալ բան ինչ-որ այս վիճակներն էր, պարզվեց դա այդքան ասենց դրան ամենքերպ ընդդիմացել է բժշկական ռեկտորը, այդ փողը իհարկե փոխանցվել է, բայց այդ փողը փոխանցվել է զուտ, որ ձեր գլուխները հարթուկ են, այսինքն Մհեր Ենոքյանը փողը փոխանցել բան եւ ինչ-որ այս ռակուրսով է փոխանցվել այդ փողը, որ ձեզ անընդհատ ուղեղները լցնեն, որ Մհեր Ենոքյանը սուրբ է։ Այսինքն փորձը կատարվել Մհեր Ենոքյանի աջակիցների կողմից ու մարդասպան Մհեր Ենոքյանի կողմից օգտագործել Հայրենիքի պաշտպանության, Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի այդ բարի, այդ լավ գործը հանուն իրանց պիղծ նպատակների, ինչին ամենքերպ փորձել է ընդդիմանա պարոն Արմեն Մուրադյանը։ Սա այդ մի մասն էր, որ անպայման ես այսպես առաջին ես էի ուզում տայ։ Օրվա առաջի կեսում լուրեր տարածվեցին, որ Նիկոլ Փաշինյանը ստորագրել է այդ մարդասպան տականքին բաց թողելու բանը, հրամանագիրը ուղարկել Արմեն Սարգսյանին, բայց ոնց հասկացա, որ այս արդեն այս ժամերին արդեն այդ մասով տոնց հստակ բան չկա, էլ ինֆորմացիա գոյություն չունի, ինֆորմացիա չկա, թե Նիկոլ Փաշինյանի վերջը ազատել է մարդասպանին, թե չի ազատել մարդասպանին, այս պահին ոնց որ չհաստատվեց այդ լուրը։ Հիմա ասենց ասեմ ձեզ, Ժողովուրդ ջան, հիմա ձեզ եմ ուզում, էլի դիմեմ, մի քիչ չոր եմ դիմելու։ Երևանից ես այդ վիդեոն Ռասիլկա եմ անում բոլոր այն մարդկանց, ովքեր
իրանց մեյլերը ուղարկում են, կստացի արդեն հոգնեց, ձեռներս հոգնեց, վիտրանսֆերը մի անգամից 3 հոգու է ծոր թույլ տալիս այդ վիդեոն ուղարկելու, այսպես 3-3, տենց-տենց տնից ինչ-որ բաներ եմ անում, ռասիլկաներ եմ անում, սենց ասեմ, եթե դուք այդ վիդեոն ուզում եք ունենակ, ձեր մեյլը ինձ պրիվատ նամակով գրեք, ձեր էլեկտրոնային փոստի հասցեն ինձ պրիվատ նամակով գրեք, ես ձեզ հետիկ ուղարկեմ, ընթացքում փորձում ենք մի հատ կայք ենք, թե որով կարանք էտի ապլոդ անենք, կդնեմ պատին, իմ պատին Facebook energy, դուք դեից կարանք նայեք կամ քաշեք, եթե տակեք, բոլոր մարդիկ, այո, բոլոր ովքեր նայել են այդ տեսանյութը, ինձ զանգում են, լացում են, հուզվում են, իրոք շատ մարդկան զանգում են, լացելով, հուզվելով, եթե դուք ժամանակին ընգել եք այդ պրիդուրկների խելքին, այդ մարդասպան եք հերոսացրել, շատ արագ բան արեք, խնդրում եմ, Facebook-ում ձեր մեղքը քավեք, հա, անպայման քավեք ձեր մեղքը, ձեր ճարաշ մաքուր եղեք, մարդասպանին հանցակից մի դարձեք, ինչ անեք, ինչ պետի անեք այդ դեպքում, անպայման գրեք մի հատ Facebook-ում հրապարակային post, որ ժամանակին դուք այդ թեմայով բաներ եք արել, անդրադարձեք ունեցել ու հիմա փոշմանել եք այդ կապված ու տեսել եք այդ տեսանյութը, հասկացել եք, որ Մհեր Ենոքյանը մարդասպան է, դամ ես ձեզ public ասում եմ, որ մարդասպան է, հիմա մի քիչ ավելի չոր խոսակցությունը, որը ձեր հետ պիտի ունենամ, ժողովուրդ, իսկ եթե տեսանյութը չլներ, ինչ էիք անելու, էշեշ տենց ընդնելու եք այդ մարդասպանին, տենց ինչ-որ պարպան էիք, հա, այդ պրոֆեսորին 80-ամյա այդ մարդուն ամեն անգամ անցկացնում եք այդ բանի մեջով, վշտի միջով, որին չաթե դուք ձեր տունը տակ ինտերնետների դեմ այն, որ նա սպանել է, անա չի սպանել, նա եսի մինչ բան։ Կնենեք դուք ով եք, դուք ով եք, դուք ձեզ ենց ինչ եք ներկայաստում, որ բան անեք, սպանության գործով ինչ-որ եզրակացություն տակ։ Դուք լավ չեք, չեմ ժողում, ժողով, ով լավ չեք, մի հատ էլ ուշադիր դուք ինքները ձեզ բոլորդ մի հատ հայելու մեջ նայեք, սպանության գործով, և որտեղ կա զով, արուն, դիակ, կա զոհի հարազատներ, այդ տենց գործով դուք տենց ինձ իրավունք եք վերապահում, ինչ-որ մի հատ կներեք քաձի, ասենք, բանով, հեքիաթներով, տենց ինչ-որ բան անեք, հա, եզրակացություններ տակ, այդ մարդկանց, այդ հերիք չի իրանց երեխուն սպանել են, մի հատ էլ դուք էլ ինտերնետում նստել եք, քննարկում եք, էսա սպանել, թե նա թե մարդասպանը հերիքան նստի կամ չհերիքան նստի, դուք ով եք, որ դուք որոշեք, ով պետք ինչքան նստի կամ ինչքան չնստի, դատարանն է որոշել, այդ որոշումը կայացրել է, արդեն հրապարակել է, գնդակահարության է դատապարտել մարդասպանին, իսկ իր հանցակցին 15 տարվա ազատազրկման է դատապարտել, նույն կարգի մի տականքել են ասենք, պրիմ հոդված է տվել, մեկին շան նման գնդակահարություն է տվել, մյուսին բան, դուք ով եք, ինչ եք ներկայացնում, հիմա ամեն մի մարդասպանության քեյս պետք է բացեք ու ես կարծում եմ, որ նա մարդաս, դու ով ես, որ կարծես, այդ կարծիքդ գիտես, որտեղ տեղավորի մի հատ, ուրեմն գոյություն ունի դատանի վճիր, ժողովուրդ, մի հատ ուշքի եկեք, դատավոր չեք դուք, դուք ոչ մի բան եք, կամ ասենք այն բանն եք, ինչ որ ձեր կյանքում կակ, չգիտեմ, ինչ որ ծրագրավորող եք, տաքսիստ եք, մարշրուտի շոֆեր եք, բժիշկ եք, ես իմ չգիտեմ ով եք, բայց դուք դատավոր չեք, կարա, զոհի արազատներ կան, երիկ չի այդ մարդկանց անդհատ անցկացնեք այդ ամեն ինչի մեջով, ես էի ու այդ վիդեոն չէի գտնում, ես էի ու այդ արխիվից այդ վիդեոն չէի գտնում, հիմա էշեշ, պատի գնայք Մհեր Ենոքյանին հերոսացնեիք, հա, ասենք ամեն մի քեյսի վրա ուտես վիդեոներ գնանք գտնենք, որպեսի դուք հանգարց այդ առավոտը կոֆի խմելով ինտերնետ նայելով չմտածեք, որ նա մարդասպանը չի ու հանգարց պատահաբար չհերոսացնեք մարդասպան տականքին, հա, որ հանգարց մի հատ ասենք պուտանկա չսիրահարվի այդ մարդասպանին ու չսկսի իր հերոսացման պրոցեսը, մի հատ պուտանկա, մի հատ անբարոյական կին չգնա, չդառնա մարդասպանի քաձը ու ձեր գլուխները չլվա այդ ուղղությամբ, որ դուք հերոսացնեք, ցավում է այս ամեն ինչը, բա պատկերացեք պրոֆեսորի ինչքանա ցավում ու իր կնոջը, որ ամեն անգամ ձեր նման եզերը այդ մարդկանց անցկացնում են այս ամեն ինչի մեջով, ես որ գնացի առաջին անգամ այդ մարդկանց ու փշաքաղվել էի, փշաքաղվել էի, ինտելիգենտ, նորմալ ընտանիք, շատ ցենց ասեմ համեստ ապրելակերպով մարդիկ, իրանց մինուճար երեխուն սպանել են հերիք չի, մայ 20 տարի իրանց միսն են ուտում իրանց ընտանիքի, արա դուս եկեք այդ մարդկանց ընտանիքից, հո դուք եզ չեք, արա դուք եզ եք, չեմ հասկանում,
դուս եկեք, արա մարդասպան անասունը նստած արա, ի՞նչ եք ուզում։ Ի՞նչ եք ուզում, չեմ հասկանում։ Ի որտեղն է դա քոր գալի, արա։ Լավ չեք, չեմ հասկանում, մորը, ո՞նց կարելի է տարական բաները բացատրել անտատ, արա դուք դեբիլ եք։ Դուք դեբիլ եք, չեմ հասկանում։ Հələ գնացեք մի հատ հանդիպեք այդ մարդկանց հետ։ Դուք ով եք, որ ինչ-որ բան կարծեք։ Ինչ կարծել։ Այդ կարծիքները մցրեք հետևները, տարա։ Սպանությունն է, դիա կա, արուն կա, երեխա են սպանել, արա ոչխարներ։ Ես սենց եմ կարծում, ես նենց եմ կարծում։ Դու գնացեք լավ դմդմփ ու արեք, էտա ձեր մոտ լավ ստացվում։ Դրա համար ուղիղ պետք չի։ Հելեք սենց խմբով կանեք դմդմփ ու ձեզ կասեն, ով է մարդասպան, ով մարդասպան չի։ Այդ դուք չեք կարա կողմնորոշվեք։ Տոյ անուղեղներ, դատարան ունեք, իրավապահ համակարգ ունեք, հերիք չի ձեզ ֆռցնեն, արա չեմ հասկանում։ Դուք կայֆ եք ստանում, երբ որ ձեզ ֆռցնում են։ Թե դուք ձեզ դատավոր եք զգում։ Հա, դատա ձեզ զգում եք մարդ, ով որ կարա բան անի, այս թեմայով ինչ-որ կարծիք ունենա ու հայտարարի։ Դուք լավ չեք, չեմ հասկանում։ Դուք հասկանում եք, որ դուք մարդասպանին հանցակից եք դառնում։ Այդ արունը, այդ երեխու դիակը ձեր տունն էլ է մտնում, արա։ Մարդասպանին եք արդարացնում։ Մարդասպանը արդարացում չունի։ Կա ինքը այդ անասունը Կայենի նման, իր ընկերոջը սպանել է, հասկանում եք։ Կայենին եք դուք արդարացնում։ Այսինքն ի՞նչ է ստացվում։ Ամեն մարդ իր դիակի տերն է այս երկրում։ Ում եթե սպանել են, ասենք ինչ-որ Պողոսի տղուն, Պողոսը, Պողոսն է իր դիակի տերը։ Մնացած բոլորը բարեպաշտ բաներ են, քաղաքացիներ են, բարի հոգի եւ բարեսիրտ։ Վայ, մեղկա, բան, ի՞նչ մեղկարա, դուք լավ չեք, չեմ հասկանում։ Մենակ մի մարդ կա այս աշխարհում, որ կարա այդ եզիների կամ չների, դա իր խնդիրն է։ Մի մտեք այդ խնդրի մեջ։ Դա Զոհի հարազատն է։ Չկա էլ երկրորդ մարդ, որը որ կարանա այդ իրավունքը ունենա։ Դուք այդ իրավունքը չունեք, արա մի մտեք, դե որ դա իրավունք չունեք։ Դուք չունեք այդ իրավունքը։ Դուք իրավունք չունեք, մի մտեք։ Նա չի զղջացել։ Նա դաժան մարդասպանա, որը չի զղջացել։ Այսինքն սպանել եմ, լավ եմ արել, ես հեսա դուս եմ գալի բերդից։ Ինչի՞ պետք է ինքը չնստի, չեմ հասկանում։ Ինչի՞։ Որովհետև դուք ուզում եք բարի Երևակ, ինտերնետում, վայ, քորանամ։ Գնացեք եւ ձեր երեխու սպանողի պահով բարի Երևացեք, կլնի։ Ուրիշների երեխեքի դիակների վրա մի բարիացեք, խնդրում եմ։ Կամ չեմ խնդրում, ինչ ուզում եք արեք։ Ձեզ ի՞նչ ա թվում, ժողովուրդ։ Ես դուք տես նստելու եք ով ձեր համատ ինտերնետի դեմը, ես էլ բան եմ անելու, գնալու եմ բան անեմ, այդ էս սենց հարցերով հետաքննություններ անեմ, վիդեոներ ճարեմ, բերեմ, դնեմ, դուք էլ նստեք վայելեք։ Չիլնելու տենց։ Ուրեմն ես արդեն մտածում եմ, որ պետք է ինչ-որ ցույցի նման, ինչ-որ մի բան անել, անկեղծ ասած չգիտեմ դաժե որտեղ է դա պետք անել ու ոնց անել։ Ռեալ չեմ պատկերացնում, բայց ես մի հատ կմտածեմ, կդրան բան կտամ։ Ու ես չեմ դա կազմակերպելու։ Ես ուզում եմ տենամ ստեղ հասարակություն կա, թե սատկել է, հասարակությունն էլ է սատկել պետության նման, ոնց որ պետությունը մեռել է։ Պետություն չկա։ Արդեն մարտահրավերներին բան են անում, վայ վույ, բան պաշտոնյա քաձա ունենում, այդ իր պաշտոնյա քաձը մարտահրավերին հանում է բանից, բերտից, որ հարմար լինի, ձերի տակ լինի, էլի անդադ, ասենք, այդ պաշտոնյա քաձը ամեն տեսակի լծակ օգտագործում է, որ ճնշի ամբողջ պետական համակարգի վրա, իր մարտահրավերի յոբրին անի բերտից։ Այդ ազատություն ռադիոկայանը քիչ անդրադառնում է ամեն ինչին, հա՞։ Հայկական ժամանակը ուրա։ Այդտեղ ուրիշ Հայաստան է, չէ՞, այդտեղ դմդմփուի Հայաստանն է, այդտեղ երջանկությունն է, բարություն եւ եսիմինչություն։ Բայց մի հատ իրանք անդրադարձեք, իրավական թեմաներով լրագրողներ չունեք, երեխեք։ Բա վիդեո մի ամիս ասել եմ վիդեո ունեմ։ Անենց էքսկլյուզիվ վիդեո, որ ոչ մի կայք չի ընդունում, այսինքն YouTube բան չի ընդունում։ Բայց մի հատ լրագրող չկա, քելքը գլխին ժիվոյ ես երկրում նա ձանգի, ասի, պան Մալյան, դիշ վիդեո ունես, մի հատ դու կարող դնենք ու հանգարծակի 2 միլիոն դիտում հավաքենք այդ վիդեոյով։
Այո, ես չեմ, ես կարամ իմ channel-ում դնեմ ու ես հավաքեմ այդ դիտումները, բայց ես չեմ, ես ասում եմ դուք հավաքեք, ախպեր։ Եթե դուք մտածում եք, որ ես եմ այդ իմ վրա այդ խաչը, այս պետություն, ճեղած պետությունը արդեն տանելու, դուք սխալվում եք, ժողովուրդ։ Դուրս եկեք ամեն մեկը ձեր իրավունքի համար պայքարեք, ես չեմ պայքարելու ձեր համար, ես քի պիտի պայքարեմ, շատ կներեք։ Ինչի պիտի պայքարեմ։ Դուրս եկեք ու ինքներդ պայքարեք այդ ամեն ինչի համար։ Ինքներդ ձեր խոսքը ասեք Facebook-ում, ով որ մտածում է, որ մարդասպանին պետք է չթողեն բանտից դուրս, ներումներ չշնորեն, չհերոսացնեն, թող գրի։ Թող գրի այդ մասին։ Ուր եք մտա ծակերը, չեմ հասկանում, հույսները ին վրա ու ին նման մի քանի օկու վրա եք դրե, հա։ Ձեր երեխի անվտանգությունը, ապահովությունը ես պետք է բանանեմ ու ապահովեմ այտենց վալանտյորական հիմունքներով։ Հա, այդ պիղծերի դեմ ես պետք է պայքարեմ, այդ ինչ ճակատին է այտենց գրած։ Չունենք կառույց պետական։ Կսացի Մուրադյան Արմենը զանգեց սրը բժշկական ռեկտորը, բայց հլա ԱԾ բան ոչ մի տարածական չկանգեր։ Պաշտոնյատ գնում է արա պաշտոն բանը սեքս անելու մարդասպանի հետ։ Կապա ունենում, ոչ մեկի տանձ ինչի՞ս երկում, չեմ հասկանում։ Պետական բարձրաստիճան պաշտոնյան գնում է մարդասպան հանցագործել բանտում սեքս անելու։ Այստեղ երկիր կա թե չէ։ Ինչևէ, սենց ասեմ ձեզ, այս երևի է չգիտեմ, ասամ թե տեսնում եսի վերջին անդրադարձ սա բան, բայց հա տես նորից ոնց որ էտի գալի ֆռումը կապնում է ինձ։ Ժողովուրդ, ով համաձայն չի այդ ուֆ այ բան, օյ այս բաներից դուրս եկեք, նստեք նորմալ գրեք, պոստեր եմ անում, այդ պոստերը տարածեք, այդ պոստերի տակ մտեք կոմենտներ թողեք, հասկանանք հասարակական կարծիքը այս դմդմփուերի ուղի մակարդակին է թե չէ։ Այս հասարակական կարծիքն եմ ուզում տեսնեմ։ Հələ որ շատ քիչ տոկոսն եմ տեսնում։ Իհարկե ահագին տենց տարածվեց բաները, բայց քիչ տոկոսն եմ տեսնում։ Հանրային կարծիք էս ամեն ինչին նկատմամբ ուզում եմ տեսնեմ։ Ուրեմն ով որ տեսել է այս տեսանյութը, ով որ այս ամեն ինչը համաձայն չի, պարտադիր տեսնեմ իր մեկնաբանությունը, իր շերերը, իր որևից եկեր հանրային ակտիվությունը այս հարցի շուրջ։ Պարտադիր դաս պահկված բաներ պետք չեն ինձ, համակիրներ, հետևորդներ, պահկված ինչ-որ, իմ ձեր կոմից են պարունել են, իմ կոմից մի եղեք, հելեք ձեր կոմից եղեք, ինքները ձեր կողմից եղեք, մի թողեք, որ պիղծերը գան մտնեն ձեր ընտանիք, ձեր երեխուն սպանել, մի հատ էլ ասեն լավ ենք արել, մենք էլ հերոս ենք, ու մի հատ էլ ձեր առնեն Աղաջանովի ընտանիքին, դրել եմ Facebook-ում այդ պոստը, այդ էլ կարաք նայեք, այնքան լկտի են, լկտի, լկտի են իրանք, այդ պարվա բոզերը, լկտի պարվա բոզեր են, սպանել են մարդուն, երեխուն, հոր վրա էլ կայֆավատ են լինում այդ լկտիները, դե լա ձեզ տեսնեմ, դենամ դուք կարակ մի հատ այս ականհայտ այս պորնոգրաֆիային մի հատ հակադարձեք, թե ձեզ ձեր չի տալիս, հենա Մալյան Նալեկը բան անում, արդեն 3 տարի այս թեմայի շուրջ զբաղվում է, այո զբաղվում եմ, ու կզբաղվեմ, որովհետև Աղաջանովին տուն ես երթվել եմ Աղաջանովին, որ չեմ թողի իր երեխուի շատակա պղծեն, երթվել եմ որպես իրավապահ, որպես ոստիկանության աշխատակից, իսկ իմ համար իմ տղամարդու խոսքը շթանգ է ու ամեն ինչ արժի, ու տենց է կպահեմ, չեմ թողելու, տականքը դուրս գա բանտից, որովհետև ձեր ուղեղը լվացել են, այդ ինչքան էլ դուք սաղած լվացած ուղեղներով տենց ձեր հարթուկած գլուխներով ելնեք, ես չեմ թողելու, այ ես այդ մենակը լինեմ, ես թեմայի մեջ մնալու եմ, եղավ, բայց արդեն ոնց տեսնում եմ լիքը մարդ է միացել ինձ, դավայցի լավ մնացեք, մի քիչ ժոստքի ստացվեց, բայց կակի ես ոնց որ ասում եմ